Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարև ձեզ։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախ համարոտ։ Հատուկ ռեպորտաժ Հանրապետության արևելյան սահմանագոտուց հայկական բանակի զինվորների հերոսական պայքարն ու այժմ շարունակվող մարտական հերթապահությունը։ Հակառակորդի վերջին սադրանքի առաջին դիմակայողները ժամկետային զինվորները պատմում են գրոհային խմբերին սառնասրտորեն ոչնչացնելու մասին։ Մարտական գործողություններում վիրավորում ստացած մեր զինակիցներն ապաքինվում են զինուժի անդրադարձը կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալից։ Թշնամին հավատարիմ է իր վայրագ ու հանցավոր ձեռագրին։ Հայաստանը դիմել է Եվրոպական դատարան ահազանգելով Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին։ Եվ պաշտոնության նախարարության թեժգիծն այս օրերին ծանրաբեռնված է 128 կարճամարին ստացող զանգերն ու արձագանքները։ Եվ այսպես հարցակողական գործողություններից մոտ 10 օր անց հակառակորդը շարունակում է ամեն օր ապատեղեկատվություն տարածել, իբր հայկական զինված ուժերը խախտում են հրադադարը և իբր կրակ արձակում իրենց ուղությամբ։ Սա նրա կանխատեսելի վարքագիծն է, որով փորձելու են նոր սադրանքների համար արհեստական պատրվակներ ստեղծել։ Հայկական բանակը երբևէ սեփական նախաձեռնությամբ չի խախտել հրադադարը և մշտապես ձեռնարկել է պատասխան գործողություններ հակառակորդի գրոհող խմբերի առաջխաղացումը կասեցնելու համար։ Ռեպորտաժն ադրբեջանական վերջին հարձակումը հետ մղած տղաների մասին է, որոնք այսօր էլ շարունակում են մարտական հերթապահություն իրականացնել առաջնագծում։ Սյունիքի արևելյան լեռնաշղթան առաջնագիծ է։ Ամբողջ երկայնքով հայկական դիրքերն են մի քանի տասնյակ մետր հեռավորությամբ ադրբեջանականը։ Հակառակորդի վերջին մասշտաբային հարձակումը տեղի ունեցել Հանրապետության հարավարևելյան սահմանագոտու հենց այս դիրքերի ուղղությամբ, որտեղ մարտական հերթապահություն են իրականացնում ժամկետային զինծառայողները։ Մեր տղաներն անմիջապես անցել են պաշտպանության և ոչնչացրել հակառակորդի գրոհող խմբերին։ Հակառակորդի հատուկ նշանակության գրոհայինների ճանապարհը փակել էին հայկական բանակի ժամկետայինները, պայմանագրայինները, երամսյա վարժական հավաքի մասնակիցները հրամանատարների գլխավորությամբ։ Երբ սկսեց ես գետնակի դիտորդ, հեյ, հենց դուրսն եմ եղել, հետո մնացածին ձայնենք տվել, միանգամից հելել են, մեր տեղերն ենք էլի զբաղացրել պոստում։ Երկամյա ծառայության անցած տղաների համար սա առաջին ամենախոշոր հարցակումն էր, որին դիմակայեցին ուժերի ներածին չափով։ Ամեն մեկս մեր տեղերը գիտեինք, միանգամից գնացել մեր տեղերը զբաղացրել ենք ու տենց դիրքավորվել ենք, սպասել ենք հրամանին, երբ որ հրամանել եղել է, ինչ որ պետք է արել ենք էլի։ Ամբողջ գիշեր չդադարող կրակի պայմաններում խրամատից շարունակել են խոցել իրենց ուղությամբ վազող թշնամու խմբերը։ Հետո ընթացքում էլի իրենք կրակ վարել են, հանգստացել են, հետո մենք ենք էլի նույն ձևի իրենց պատասխանել ենք էլի, երբ իրենք սկսել են, մենք էլ այդ ժամանակ իրենց աղարժանի նույն ձևի սկսել ենք։ Թշնամու հրետանու հարվածներից հետո պատսպարվել ենք խրամատներում, խրամուղիներում, դրանից հետո հարվածները ավարտել են, դուրս ենք եկել, սկսել ենք վարել մեր մարտը, այսինքն հետ մղել թշնամու հարձակումը։ Մթության պայմաններում դժվար է ասել, քանիսն են խոցել, հասցված վնասի ձայնն են լսել։ Հրետանու հարվածներից հետո առաջ խաղացումը փորձել իրականացնի թշնամին, բայց չենք թողել, ոնց տեսնում եք, դիրքը ամուրա կանգնած նորմալ է։ Դիրքը տեղում է ինչպես կար, այս ժամկետայինները գործել են հերոսաբար ու մոտեցող գրոհայիններին ոչնչացրել են իրենց խրամատներին չհասած։ Դրսևորել են արթիվների պես տեղեկել իրենց, ամեն մեկը իր առաջ դրված խնդիրը կատարել է փառքով։ Վնասներ պատճառել ենք, ձայներից ենք լսել, հատկապես ահավոր գոռոցներ իրենց կողմից, իրենց դիրքից արդեն այդ քաշվելուց հետո։ Դիրքն ու բնագիծ նախոցելի մնացին ոչ միայն առաջնագծի պահապանների, այլև անմիջապես թիկունքում դիրքավորված հրետանավորների շնորհիվ, կապի միջոցներով ներդաշնակ գործելով են համատեղ ճնշել ադրբեջանական զորքին։ Մեր վրա հրետանիով աշխատել են, կրակել են մեր պոստի վրա, մենք էլ կոորդինատները տվել ենք, զեկուցել ենք վերադասին, կոորդինատները տվել ենք, այնտեղից էլ արդեն հակահարվածը տվել են։ Ականանետային ստորաբաժանումը նույնպես ինտենսիվ կրակով մասնակցել է մարտական գործողություններին, հարվածել են պլանային նշանակետերից մինչև նոր թիրախների ուղղությամբ։ Հետախուզության կողմից տրված ճշգրիտ տվյալների միջոցով շնորհիվ կատարել ենք իրենց կուտակումների ոչնչացում։ Ինչ կոորդինատ տվել են, նույն վարկյանին կրակել ենք այդ կոորդինատով ու թիրախին կպել ենք։ Առաջին մարտական մկրտությունն էր այս տղաների կյանքում, առաջին դարումն ու բեկումնային դրվագը։ Այդուհանդերձ գործել են խիստ կարգապահությամբ ու միմյանց աջակցելով։ Խուճապ չի եղել, բոլորս էլ հասկացել են, որ պետք է խուճապ չլինի, հավասարակշռված ամեն ինչը
իրա կարգով եղել եմ։ Ամեն վարկյան ուզում ենք չկորցնենք, որ իրանց ծավալի շուտ կրակենք ու ստացվում էր մեր մոտ։ Տղաները մեծ վնաս են հասցրել թշնամուն, հետևաբար նաև թիրախ դարձել հակառակորդի հրետանու հարվածային անօթաչուների համար։ Մեր ստորաբաժանման հրամանատարի վիրավորումից հետո շարունակել ենք կատարել կրակային խնդիրը, կատարել ենք պատվով ու ճշգրիտ ենք արել ամեն ինչ։ Իրենց ուղղությամբ կրակը մինչև վերջին պահն էլ չի դադարել, սակայն իրենք էլ չեն դադարել կռիվ տալ։ Այս տղաները հերոսական պայքար են մղել։ Ելա որ կողքերս կրակեն, օրինակ հետևը մինամյոտի, բայց դե մեզ չէր խանգարում այդ։ Չենք վախենում ոչ մի բանից, բոլորս էլ քաջ էինք ու անվախ կռվում էինք։ Այս դիրքում նույնպես առաջին ժամերն անցել են անդադար լիցքավորումով, կրակ արձակելով։ Հակառակորդի հանգստի ժամերին իրենք չեն հանգստացել։ Ամբողջ գիշեր կրակ ենք վարել, ընթացքում որ դադար եղել է, չենք հանգստացել, փորձել ենք ավելի շատ նայրատիպ լիցքավորենք, որ ամեն վարկյան նորից կռիվը սկսի, շարունակենք պայքարը։ Մարտական ակտիվ գործողությունները դադարել են, հարձակումներ չկան, երբեմն հնչում են կրակոցներ, հաջորդում է պատասխանը։ Զգոնությունն այդպես էլ այստեղ չի թուլացել, շարունակում են հակառակորդի ամեն շարժ դիտարկել, զեկուցել։ Պոստում դիտորդները միշտ էլ ուշադիր հետևում են ամեն շարժել, ամեն ինչին էլ հետևում են, եթե ինչ-որ ուզում են էլի ասենք հարձակվեն, նույն ձևի մենք հակահարվածը տալիս ենք, իսկ եթե պոստից պոստ ասենք ավտով գնում են, գրանցում ենք, զեկուցում ենք, սպասում ենք ինչ-որ հրամանի։ Մեր զենքերը զինամթերքը տեղում է, բավարար այլի կրակային խնդիր կատարելու, միշտ պատրաստ ենք կատարելու մեր պարտքը, մեր հայրենիքին, եփել դալին պատրաստ ենք կռիվ տալու։ Զինամթերք, զենք ամեն ինչն էլ ունենք, պատրաստ ենք, որ հարձակվեն, էլի նույն ձևի հակահարված տանք։ Անձնակազմի մոտ խուճապ չկա, ցանկացած պահին էլ պատրաստ են խնդիրը կատարելու, բարեհոգեբանական վիճակը նորմալ է, այս պահին էլ պատրաստ են։ Առաջնագծում հատուցման ոգին աննկարագրելի է, ժամկետային զինվորները սպասում են հակառակորդի հաջորդ սադրանքին, հարձակման դեպքում պատժելու են կորսված դիրքերի, զոհված ընկերների, հրամանատարների ու վիրավորների համար։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Արդեն հայտնի է, որ հակառակորդը միանգամից մի քանի ուղությունից էր հարձակվել հայկական դիրքերի ուղությամբ, հատկապես թեժ են եղել մարտերը հանրապետության արևելյան և հարավարևելյան թևերում։ Թշնամու հատուկ նշանակության խմբերի գրոհը կասեցրել են ժամկետային և պայմանագրային զինծառայողները։ Օրեր առաջ մարտական հերթափոխից հետո մարտնչող ստորաբաժանումներն իջել են դիրքերից և մեր նկարահանող խմբին պատմել մարտական գործողություններում ցուցաբերած արիության մասին։ Մենք շարունակում ենք ներկայացնել այն տղաներին, ովքեր վերջին մարտական գործողությունների ժամանակ հերոսաբար կռվել են առաջնագծում, կատարել են իրենց մարտական խնդիրը, հմտորեն ղեկավարելով մարտը և ճնշելով հակառակորդի բացահայտ ռազմական ագրեսիան։ Մոտավորապես ժամը 12-ն էր, միջև սկսվելը ծառայությունն էինք իրականացնում ըստ գրաֆիկի, սկսվելուց հետո բոլոր անձնակազմը մտան միանգամից խրամատները, ու սկսվեց հետաքրքրությունը։ Երբ իմացանք, որ կողի մարտական դիրքում արդեն սկսում է մարտական գործողություն, սկսեցինք ապահովել կրակով, ճնշել և թույլ չտալ հակառակորդը ներթափանցի մարտական դիրք։ Այդ ժամանակ նաև սկսեց աշխատել նրանց ատսները, նաև մեր մարտական դիրքում։ Ժորան մարտական դիրքի ավակն է, պատմում է, թե ինչպես ինքն ու իր զինակից ընկերները տագնապազդանշանը ստանալուն պես արագ դիրքավորվեցին ու սկսեցին աննահանջ պայքարը ադրբեջանական մեծաքանակ ուժերի դեմ։ Որպես դիրքի ավակ, առաջնային ես պատասխանատվություն եմ վերցնում իմ կողակից, իմ ենթականների նկատմամբ, նոր հետո իմ, բոլորս գործել ենք հանուն հայրենիքի, հանուն մեր զոհված տղեկի և մեր զինակից ընկերների համար։ Համար մեկով բոլորս տեղավորվեցինք ամեն մեկ իր խրամաբջում։ Սկսեցին կրակելը, մի ժամ անցավ, հետո իրանք սկսեցին արդեն բացահայտ հարձակումը, տղեկը անցան արդեն շրջանաձև պաշտպանության։ Հակառակորդի հրետակոծությունները առաջնագծի այս հատվածում միաժամանակ մի քանի մարտական դիրքերի ուղությամբ գնալով սաստկանում էին, սակայն տղաները վստահեցնում են, խուճապային տրամադրություն մարտերի առաջին վարկյանից մինչև վերջինը չի եղել, նույնիսկ այդ մասին մտածելու ժամանակ չեն ունեցել։ Բոլորս էլ գիտակցել ենք ինչի համար են կռվում, անավանդ որ մինչև մեր բանակ զորակոչվելը տեսել ենք, թե մեր տղերքը 44 օրյա պատերազմի ժամանակ ինչի հանուն ինչի են կռվել, տղերքի առանց գործը շարունակելու համար մենք էլ ենք կռվել։
Եթե հիմա էլ ինչ-որ մի բան լինի, պատրաստ ենք նույն ձև կռիվ տանք։ Ինչքան հնարավոր է խոցել ենք մեծականակ հակառակորդի կենթանի ուժ, ինչքանով հնարավոր է վարել եմ մարդ, պլյուս օգնել եմ տղեկին, իրենց տվել եմ մագազիններ, հասցրել եմ փամփուշներ, գրանատներ, ինչքանով հնարավոր է օգնել եմ նրանց։ Ու այսպես վստահ ու հստակ առաջնագծի մարտիկները շարունակում են ներկայացնել վերջին պատերազմում իրենց կատարած խնդիրները։ Մի քանի ժամ տևած համար դիմադրությունից հետո տղաներն ընկել են շրջափակման մեջ, որից դուրս են եկել հարևան մարտական դիրքի կրակային աջակցությամբ։ Շրջափակելու ժամանակ մենք կարողացանք իրանց հետ շփորտել դեպի իրանց պոստերը։ Մարտական դիրքից կրակով աջակցեցին մեզ, որպեսզի կարողանանք իջնել։ Իջանք ընդեղ, սպասեցինք այնքան ժամանակ, մինչև մեր հրամանատարական կազմը կարողանան մեզ ընդեղից հանել։ Այս կռվից հետո բոլորս իրար հետ ջերմ շատ ավելի եղբայրական ենք, ասես թե ասենք սկզբից էինք իրար հետ։ Այսպիսի դրվագները շարունակելի են, թե ինչպես խրամատում խրամատային ընկերությամբ հայրենիքի պաշտպանները իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ գործել են միասնաբար, մեկը մյուսին օգնելով ու իրար գոտ է պնդելով։ Մեր մարտական ոգին բարձր է, 44 օրյա պատերազմը տեսնելով ես բանակ եմ եկել են գիտակցության, որ պետք է պահեմ իմ հողը, իմ հայրենիքը, որտեղ մենք ենք այս հողը, մենք պետք է պահենք, ուրիշ ոչ մեկ հաստատ չի գալուստ այս երկիրը պահի։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մարտական գործողություններում մենք կորուստներ կրեցինք, մեր տղաները սեփական կյանքով պաշտպանեցին հայրենիքի սահմանն ու հերոսաբար ընկան։ Այդ գործողությունների հետևանքով մինչև այսօր ունենք անհետ կորածներ եւ գերեվարված զինծառայողներ, որոնողական աշխատանքները դեռ շարունակվում են։ Բազմաթիվ են նաև վիրավորները, որոնք անմիջապես ստացել են առաջին բուժօգնությունը եւ տեղափոխվել հանրապետության կայազորային հոսպիտալներ։ Սպիտակ բանակի մեր զինվորները, բժիշկները կրկին աչքի են ընկել իրենց մասնագիտական բարձր որակներով, փրկելով մեր զինծառայողների կյանքերը։ Լաուրա Մամյանն է այցելել կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում այս պահին ապակինվող մեր քաջ մարտիկներին։ Անազարկով! Արի, ինչ լսում ես ինձ։ Գրանք! Արցախյան վերջին պատերազմի վավերագրական դրվագներից հայտնի Կարո Հարոյանին հավանաբար շատերն են հիշում։ Մայոր Հարոյանը 44 օր շարունակ մարտնչեց իր դիրքում, չլքեց խրամատն ու զինակից ընկերներին նաև վերջին մարտական գործողությունների ընթացքում, երբ թշնամին հարձակում գործեց Հայաստանի պետական սահմանի ուղությամբ։ Զորամասն է գտնվում։ Պատասխանատու է այդ օրը։ Ձայներից արդեն պարզ դառավ, որ գործողությունները սկսում ա։ Հետո համաձայն տագնապի դուս ենք եկել։ Ու ամեն ստորաբաժան իր համապատասխան մարտակարգը զբաղեցրել։ Մայորի ղեկավարած ստորաբաժանումը կռվում էր հարավային ուղությամբ։ Ծանր վիրավորումից հետո դժվարությամբ, բայց վերհիշում է թեժ մարտերը, երբ իր ենթակայությամբ գործող զինվորները կատարում էին մարտական առաջադրանքները և հրետանային դիպուկ կրակով մեկը մյուսի հետևից խոցում թշնամուն։ Իմ անձնակազմը մշտապես մարզված է ու պատրաստ է դրա։ Շատ այդպես բան չէ պետք իրանց հետ իրավիճակի մեջ մտցնելու համար։ Մշտապես իրանց հետ բոլոր տիպի աշխատանքները անց են կացվել։ Այդպես կոնկրետ խնդիր չի առաջացել մարտական գործողությունների կոնկրետ մտնելու մեջ։ Ֆիզիկապես եւ հոգեբանորեն պատրաստ այդ քաջ եւ խիզախ տղաներից մեկն էլ ժամկետային զինծառայող հրետանավոր Տիգրանն է։ Տիգրանը բեկորային ծանր վիրավորում է ստացել Որովայնի շրջանում։ Պատմում է, որ սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը տակնապը հնչելուն պես, բայց առանց որևէ տակնապի ու խուճապի բոլորով շտապել են հենակետ և մարտի մեջ մտել։ Եվ այդպես միմյանց գոտը պնդելով ու խրախուսելով զինվորներին հաջողվում է խոցել հակառակորդի հրետանային մարտկոցներ, քողարկված հետևակներ և դիտակետեր։ Գիշեր, առավոտ, ցերեկ մենք կռվ էինք անում, հանդացար, որ մեր մարդկոցի հրամանատարը մեզ հասում էր կրակեք, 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 դրանից ելևէ մենք հասկանում ենք, որ մենք հա կպնում ենք ու հա ոչնչացնում ենք թշնամուն ու ճիշտ ուղու վրա ենք էլի արդեն։ Իմ հաշվարկան անամպեր անտը սպասում էր դրան, որ երկրորդ կրակի։ Մհերը Տիգրանի կողքին է կռվել, մի քանի բնակից այն կողմ։ Կրծեր սերժանտը հրետանային հաշվարկի հրամանատար էր, ասում է կռվի պահին ոչինչից չէին վախենում։ Անգամ վիրավոր վիճակում ինքը միայն իր մարտական խնդիրը կատարելու մասին էր մտածում, միայն թե թշնամուն թիրախավորած համազարկը անվրեպ լինի։ Ինչ նորից մեր գիտելիքների, մենք կարացանք այդ ամեն ինչը պահենք, մեր դիրքերը պահենք մինչև վերջ։ Ինչքան էլ հետաքոցում էին, շատ էր եղել, որ ահա մոտիկ էին մեզի, բայց անտոտ ետ էինք մղում։
Մեր զինվորներն ու սպաները հակառակորդին ծանր կորուստներ են պատճառել մարտական գործողությունների բոլոր ուղություններով։ Հարավարևելյան սահմանագոտու պահապանները նույնպես մարտ են վարել ճշնամու դեմ ոչ միայն հրթիռահրետանային զինատեսակներով, այլ նաև բնակցում դեմ արդեմ։ Դիպայքարենք թե հայրենիքի համար, թե մեր կյանքի։ Ու իշտաբերակ չկար։ Տղեկի դուխի շնորհիվ, մեր տղեկի պատրաստականության շնորհիվ մենք թե մեր պոստերը պահեցինք, թե մեր այդ կողի պոստերին աջակցեցինք մեր կողմից, ու պահեցանք պահենք, էլի մեր ողերը, հակարծը։ Դիրքապահների յուրաքանչյուրի սխրանքը յուրովի առանձնահատուկ է և բացառիկ, հոգու արիության դրսևորումներն էլ բազմաթիվ, որոնցից մեկն էլ մտաբերում է ականանետային մարտկոցի հրամանատար կապիտան Քոխյանը, որի փոքրաթիվ զորքը շրջափակման մեջ կռիվ է տվել մեծ թվով ճշնամական ուժերի դեմ։ Տեղ մարտը վարել ենք մոտ մի ժամ, մի 20 րոպե, որ վարել ենք այդ ընթացքում ես վիրավորվել եմ մի 20 մետրի վրա, ծառից գնդակային վիրավորում եմ ստացել, ու դրանից հետո նորից սկսել եմ մարտը վարել, քանի որ ես մատս աշխատում էր։ Ճիշտ է, ավտոմատը ինքը այդ իգնաձիգը, այդ բռնակը իր լրիվությամբ ջարդացել, բայց կարմի կրակեմ։ Մենք մեր այդ փոքր թվականակով կարողացել ենք հետ շպրտենք այդ պահին հակառակորդին, ու իրանք փախնելու ժամանակը հինգ հոգու էլ դերմինամետով ենք խփել սպանում։ Առաջին գրոհը ձախողելուց հետո հակառակորդի ուժերը վերադասավորում է և ավելի խոշորածավալ հարձակում ձեռնարկում։ Հայ զինվորն ու սպան հերթական անգամ պայքարեցին անունացորդ նվիրումով զինվորական երթմանը հավատարիմ։ Ես ինչ-որ մի ավելի բան չեմ անում, ես անում եմ ինչ-որ պետք անի ցանկացած հայ, ինչ-որ պարտավոր անի ցանկացած հայ, ես չեմ ասում զինվորական։ Դե ցանկացած հայ սուրբ պարտականությունն է իր երկրի պաշտպանել։ Զինվորներով տղեկով, ովքեր այդտեղ կռվում էին, նաև այն մարդիկ, ովքեր թիկունքում էին, բոլորս արիաբար քաղաք ամեն մեկը իր գործը իմանալով, կատարելով, կատարում էր գերազանց ու առանց ինչ-որ վախի, առանց ինչ-որ ընդգրկվելու կատարում էր ամեն ինչ, ու ինձ թվում է, որ այդ ամեն ինչը հերիքը նրան, որ մենք կարողանանք այս պատերազմը հաղթենք։ Մակիչը, Գարիկը, Մհերը, Տիգրանը, Կարոն և մյուսներն իրենց սխրանքով ևս մեկ անգամ ապացուցեցին, որ հայրենիքն անգին է։ Ու թեև այսօր իրենք վիրավոր են, բայց բոլորը միաբերան խոստանում են, ապաքինվելուն պես դարձյալ կանգնելու են հարազատ հողի պաշտպանության դիրքերում։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ և մեկ տեսաշարով։ Սեպտեմբերի 19-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Հավաքական Անվտանգության Պայմանագրի Կազմակերպության Մոնիթորինգային Առաքելության Օպերատիվ Խմբի ղեկավար ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ Գեներալ Գնդապետ Անատոլի Սիդորովին։ Գեներալ Գնդապետ Անատոլի Սիդորովը ներկայացրել է ստեղծված օպերատիվ իրավիճակի վերաբերյալ խմբի վերջին օրերին կատարած աշխատանքների արդյունքները։ Մինչև այդ Գեներալ Գնդապետ Սիդորովի գլխավորած օպերատիվ խումբը իրադրության մոնիտորինգ է իրականացրել սահմանի մի քանի հատվածում։ Հայկական զինված ուժերի սպաները ներկայացրել են գնդակոծության հետևանքները զորամասերից մեկում։ Առաքելությունը եղել է նաև Սյունիքի մարզի Գորիս քաղաքում և Ակներ գյուղում, որտեղ հրետանային արկը բնակելի տուն էր վնասել։ Սեպտեմբերի 22-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանը հանդիպել է Հավաքական Անվտանգության Պայմանագրի Կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Զրուցակիցները քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրադրությունը, ինչպես նաև ՀԱՊԿ Մոնիտորինգային Առաքելության Օպերատիվ Խմբի վերջին օրերին կատարած աշխատանքների արդյունքները։ Ստանիսլավ Զասն այցելել է Վայոց ձորի մարզի սահմանային հատված, հանդիպել շփման գծում տեղակայված ստորաբաժանումների հրամանատարների հետ, դիտարկել գնդակոծության ենթարկված վայրերը, զրուցել մարտերին մասնակցած զինծառայողների հետ։ Եվ 44-օրյա պատերազմի և վերջին օրերին Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ ագրեսիայի ընթացքում թշնամին մշտապես դիմել է հանցավոր գործողությունների։ Մեկ անգամ չէ, որ ադրբեջանական զինուժի ստորաբաժանումները ի ցույց են դնում իրենց դաժան ու անմարդկային վերաբերմունքն ինչպես ռազմագերիների, այնպես էլ զոհված զինծառայողների մարմինների հանդեպ։ Այս կապակցությամբ Հայաստանն արդեն դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, պահանջելով միջանկյալ միջոցներ կիրառել ընդդեմ Ադրբեջանի։ Ներկայացված դիմումները վերաբերում են Հայաստանի քաղաքացիական բնակավայրերի թիրախավորմանը, քաղաքացիական բնակչության և ռազմագերիների հիմնարար իրավունքների պաշտպանությանը։ Պատերազմի դաշտում հանցագործությունները, դրանց բնույթը, դրսևորման ձևերը հաճախ շատ ավելին կարող են պատմել հակամարտության բուն էության մասին։
Ունենք մարդու իրավունքների եվրոպական դատարանի 5 վերջնական դատական ակտեր, որոնցում արձանագրված է, որ ադրբեջանցիները միտումնավոր սպանություններ են կատարում հայերի նկատմամբ, անգամ խաղաղ պայմաններում, նրանք խոշտանգումներ են իրականացնում, կամայական ազատազրկումներ, և այս ամենը պայմանավորված է հայերի էթնիկ պատկանելությամբ։ Մասնագետների պնդմամբ մարտի դաշտում հանցագործությունները բացահայտելը, դրանց մասին բարձրաձայնելը, մեղավորներին պատասխանատվության հանձնառության բերելն ինքնին միտում ունի հակամարտությունը հանգուցալուծելուն։ Առնվազն սեպտեմբերյան դեպքերով համոզվեցինք, որ խնդիրը ոչ այնքան Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցն է, որը նրանք մշտապես բարձրաձայնում են, այլ էթնիկ պատկանելության հիմքով հայերին ոչնչացնելն է, որը կարծում եմ թուրքական քաղաքականության շարունակական և անբաժանելի մաս է։ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը վստահություն է հայտնում, որ տարիներ շարունակ ադրբեջանական իշխանությունների կողմից խրախուսվող և տարածվող հայաթյացության քարոզն ի վերջո հանգեցրել է այդ ժողովրդի շրջանում հայի կերպարի դեմոնիզացման, էթնիկ անհանդուրժողականության մթնոլորտն էլ ավելի է սրել, հանգեցնելով այն զարհուրելի իրականությանը, որի ամենատարբեր դրսևորումները բազմիցս ի հայտ եկան 2020 թվականի 44-օրյա պատերազմի օրերին և մինչև անգամ հրադադարի համաձայնագրի հաստատումից հետո շարունակվում են։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Ադրբեջանի հրահրած մարտական գործողությունների օրերին կրկին ականատես են կլինում պատերազմական ամենատարբեր ոչրագործությունների։ Շատ ակտիվ նաև տարածվում էին մեր զոհված զինծառայողների, դիակների նկատմամբ, մարմինների նկատմամբ անհարգալից դիակապտության դեպքեր, անհարգալից վերաբերմունքը, նվաստացուցիչ տեսանյութերի պատրաստումը, որոնք ցավալիորեն ադրբեջանական սոցիալական մեդիայի հարթակներում շատ այսպես գովաբանվում ու մեծ ոգևորությամբ էին ընդունվում։ Դրա փաստերը մենք նույնպես արձանագրել ենք, և առավել մտահոգիչ էր, որ կին զինծառայողների նկատմամբ թիրախավորելով նրանց սեռը առաջին հերթին, թիրախավորելով նրանց էթնիկ պատկանելությունը, այսինքն հայ լինելու հանգամանքը, ենթարկվել էին նման տեսակ տառապանքների, կտանքների, և այս բոլոր փաստերը մենք հավաքագրել ու վելուծել ենք նաև իրավական առումով, ինչպես ասացի, մեր արտահերձեկուցի փակհատվածում։ Ղարաբաղյան հակամարտության շրջանակում միջազգային դատարանում Հայաստանն Ադրբեջանի դեմ առաջին անգամ հայցով հանդես եկավ 2020 թվականի հոկտեմբերի 14-ից 15-ին միայն։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը ՀԱԳ-ի խաղաղության պալատում անցկացրեց հանրային լսումներ ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի կիրառման համար ժամանակավոր միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ։ Հայաստանի Ադրբեջանի դեմ ներկայացրած գործով լսումներ անցկացվեցին։ Մենք նաև տեղեկացված ենք գրասենյակի մեր կոլեգաներից, որ այս տվյալները հարստացրել են նաև արդարադատության միջազգային դատարանում ներկայացված մեր ընթացիկ դիմումի ապացուցողական բազան, և սա կարծում եմ շատ կարևոր ուղղություն է աշխատանքի, որովհետև գիտեք, բոլոր այդ դեպքերը, հա, խոշտանգման դեպքերը, մարմինների այսպես նվաստացման դեպքերը, դրանց այս գովաբանումը, դրանց կամ այդ նույն կոչված այդ ստիկերների պատրաստումը, հա, գիֆերի պատրաստումը ու այդ ամբողջ այդ էյֆորիկ ուրախությունը, որ անհատական օգտատերերի կողմից ադրբեջանական, տելեգրամյան ու այլ ալիքներում մենք տեսնում ենք, սրանք ոչ այլ ինչ են, քան այն էթնիկ ատելության ապացույցներ։ Իր հերթին մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն ակտիվ համագործակցում է աշխարհի տարբեր անկյուններում այս առնչությամբ ընթացող իրավական գործընթացներ նախաձեռնած մասնագետների հետ։ Մենք մեր թե զեկույցը և թե մեր ամենօրյա կոմունիկացիայի այսպես կոնկրետ թիրախային հատվածներ, թե ռազմագերիների, թե դիակապտության դեպքերի և թե այլ հումանիտար խախտումների դեպքերի մասով առանձնացրել ենք, և ըստ մարմինների, միջազգային կազմակերպությունների իրենց մանդատների, դա կլինի ՄԱԿ-ի մարմինները, դրանք կլինեն Եվրոպայի խորհրդի կամ ԵԱՀԿ-ի համապատասխան մասնագիտացված մարմինները, 20-ից ավել նամակներ ու դիմումներ ենք ուղարկել այլ արդեն ըստ իրենց իրավասության, ըստ իրենց մանդատի։ Գուրգեն Պետրոսյանի համոզմամբ օր առաջ անհրաժեշտ է դիմել նաև միջազգային քրեական դատարան։ Շատ կարևոր է, որովհետև միջազգային քրեական դատարանը այդ րոպեից ի վեր հնարավորություն կունենա որպես ևս մեկ այլ միջազգային ինստրումենտ, միջազգային սուբյեկտ մասնակցելու այն գործողություններին, որոնք հիմա տեղի ունենում, թե քաղաքական առումով, թե իրավական առումով, թե դատավարական առումով։
միայն այն հանգամանքը, որ մեր քաղաքական իրավաքաղաքական դիվանագիտության շրջանակներում կլինի եւս մեկ ինստրումենտ, որով մենք կարողանանք ասել, տեսեք, մենք փորձում ենք հետաքննել այն ձեր հանցագործությունները, որոնք դուք անում եք եւ այնտեղից ճնշում կարող է առաջանալ, դա արդեն մեր դիվանագիտական շրջանակներում լուրջ քաղաքարտ կարող է հանդիսանալ։ Իդեպ դեռևս 2020-ի պատերազմական գործողությունների օրերին արված փաստահավաք աշխատանքների արդյունքում արձանագրված բազմաթիվ հանցագործությունների մասով հաղորդում ներկայացվել է համապատասխան մարմիններին։ Հիմա պատրաստվում ենք ներկայացնել նաև վերջին գործողությունների արդյունքում հայտնի դարձած պատերազմական հանցագործությունները։ Հիմա գտնվում ենք զուտ մշակման փուլում, որպեսզի համապատասխանեցնենք գերմանական օրենքին եւ ըստ այդմ ներկայացնենք միջազգային իրավազորության հիման վրա։ Գուրգեն Պետրոսյանը նշում է, որ միջազգային իրավունքի տեսանկյունից մարտի դաշտում դիակի կողքին սելֆի անելն արդեն իսկ պատերազմական հանցագործություն է։ Ադրբեջանցի զինծառայողների վարքագիծը միանշանակ պետք է իրավական գնահատական ստանա, մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Պատերազմական հանցագործությունը վաղեմության ժամկետ չունի, այսինքն անկախ նրանից երբ է կատարվել հանցագործությունը, ինքը դա այդ ճակատագիրը իրեն հետապնդել է իր ողջ ամբողջ կյանքը։ Օրինակ նույն այսօր, այս օրով, օրինակ Կամբոջայի դատարանում քննվում են դեռևս ցեղասպանության 1970-ական թվականներին կատարված ցեղասպանության կատարողները։ Հենց այս օրը, հենց այս պահին այդ դատավճիռներից մեկն է հրապարակվում։ Այսինքն մենք պետք է հաշվի առնենք, որ վաղեմության ժամկետ կամ հետադարձ ուշ, որպես այդպիսին ազգային ինստրումենտների պարագայում գոյություն չունի։ Իրավական ոլորտի ներկայացուցիչների համոզմամբ վաղուց ժամանակն է, որպեսի Ղարաբաղյան հակամարտության քննությունը տեղափոխվի իրավական դաշտ։ Ադրբեջանը ամենատարբեր թեզեր առաջ քաշելով այսօր փորձում է շրջանցել իրավական պատասխանատվության հանձնառության հարցը, միաժամանակ պարբերաբար խոսելով երկու ժողովուրդների միջև հնարավոր հարաբերությունների հաստատման մասին։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Սեպտեմբերի 13-ից սկսած մարտական գործողություններով պայմանավորված Պաշտպանության նախարարությունը ձեռնարկել է բոլոր միջոցները քաղաքացիներին արագարձագանքելու և հնարավորինս ստույգ ու ճշգրիտ տեղեկություն տրամադրելու ուղղությամբ։ Հենց այս նպատակով էլ Պաշտպանական գերատեսչության մարդու իրավունքների և բարեվարկության կենտրոնն ու թեժգծի աշխատակիցներն անցել են արտակարգ ռեժիմի։ Սեպտեմբերի 13-ից սկսած Թշնամու Սանձազերծած լայնածավալ ագրեսիայի հետևանքով մարտական գործողություններով պայմանավորված Պաշտպանության նախարարության թեժգիծն աշխատում է արտակարգ ռեժիմով։ Զանգում են զինծառայողների ծնողներն ու հարազատները տարատեսակ տեղեկություններ ճշտելու, ինչպես նաև գտնվելու վայրի մասին լուր ստանալու ակնկալիքով։ Ստացված զանգերի մեծ մասը վերաբերվում է մարտական գործողությունների մասնակցած անձնակազմի կարգավիճակին, գտնվելու վայրին, ինչպես նաև զոհված և վիրավորում ստացած զինծառայողների տվյալների ճշգրտմանը։ Ծնողները հաճախ Պաշտպանության նախարարության թերգից են զանգահարում, երբ իրենց որդիներին տեսնում են սոցիալական հարթակներում տարածվող այս կամ այն տեսանյութում։ Սոցիալական ցանցերում ադրբեջանցի օգտատերերի կողմից տեսանյութեր են հրապարակվում գերեվարված հայ զինծառայողների վերաբերյալ։ Քաղաքացիները տեսանյութի զինծառայողներին ճանաչելու կամ նմանացնելու դեպքում զանգահարում են թեժգից և հայտնում այդ մասին մեզ։ Ստացված տեղեկատվությունը աշխատանքային կարգով անմիջապես փոխանցում ենք քնչական կոմիտեի, զինվորական քնչական գլխավոր վարչության մեր գործընկերներին, ինչպես նաև զանգահարողի տվյալներն են փոխանցում, որից հետո համատեղ աշխատանքներ են իրականացնում զինծառայողների նույնականացման ուղղությամբ։ Այս գործընթացներն առավել արդյունավետ կազմակերպելու համար Պաշտպանական գերատեսչությունը համագործակցում է նաև մարդու իրավունքների պաշտպանի և միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցչի գրասենյակի գործընկերների հետ։ Թեժգից են զանգահարում նաև քաղաքացիներ, զինծառայողների հարազատներ, ովքեր
մարտական գործողությունների ժամանակ հնարություն են ունենում կապ հաստատել զինծառայողների հետ, իրենց զինծառայողների հետ, որտեղից հարազատին կամ ծնողին հայտնում են, որ վիրավորը գտնվում է այսինչ դիրքում, և ծնողը զանգը անմիջապես փոխանցում է մեզ և զինծառայողի հեռախոսահամարը նույնպես, և մենք գլխավոր շտաբի համապատասխան վարչության ենք փոխանցում տեղեկատվությունը այդ պահին հնարավոր բոլոր միջոցները ձեռնարկելու վիրավոր զինծառայողին տվյալ դիրքից կամ տարածքից տեղափոխելու համար։ Իրավիճակով պայմանավորված զանգերի քանակը քառակի ավելացել է, և աշխատում ենք առավելագույն ծանաբեռնվածությամբ, և զերծ ենք մնում քաղաքացիներին տալ ոչ հավաստի կամ թերի ճշտված տվյալներ, հնարավորինս ճշգրտում ենք, նոր փոխանցում ենք տվյալները քաղաքացիներին։ Թեժգծի կենտրոնում աշխատող օպերատորները պարբերաբար վերապատրաստում են անցնում միջազգային գործընկերների հետ համագործակցության շրջանակում, թե ինչպես պետք է արձագանքել և խոսել հոգեխրով կամ հուզական վիճակում գտնվող ծնողի հետ։ Սկզբում հանգստացնում է զրուցակցին, որից հետո արդեն լսում խնդիրը։ Թեժգծով այս օրերին էլ շարունակվում են մեծ քանակությամբ զանգերը։ Զինծառայողներին վերաբերող ցանկացած հարցով Հայաստանի քաղաքացիները թեժգծին կարող են միանալ 128 կարճամարով, իսկ արտերկրից զանգահարելու դեպքում +37 412 21 00 00 հեռախոսահամարով։ Զարուհի Ռշտունի, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր, շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։